ուզում եմ, որ ամենքդ, ովքեր երբևէ կտեսնեն ու կլսեն ինձ, մտածեն բնության պահպանության մասին, որ ամեն օր, երբ օրվա հոգսերից ազատված գլուխը կդնեն բարձին, քնելուց առաջ մտածեն, իսկ ինչով ես կարող եմ օգնել բնապահպանական խնդիրների լուծմանը։ Օրինակ, մենք ստեղծել ենք էկոպատրուլ թիմը և զբաղվում ենք անտառների մաքրությամբ, էկոկրթական արշավների միջոցով։ Մեր թիմի ֆինանսական կայունության համար հիմնել ենք Դիլիջանյան Ելակի ջերմատուն սոցիալական ձեռնարկությունը, սակայն մեր ջերմատան եկամտաբերությունը բարձրացնելու համար կարիք ունենք ստելաժների տեղադրման և Ելակի մշակությունը հորիզոնական ավանդականից անցում կատարելու ուղղահայաց նորարարական մեթոդի։ Մենք ունենք սա, բայց ուզում ենք ունենալ սա։ Ստելաժների տեղադրումով մեր ջերմատան 100 քառակուսի մետր տարածքը կերապատկվի, ինչը ֆինանսապես կապահովի մեր բնապահպանական գործունեությունն ու էկոկրթական արշավների շարունակականությունը։ Ուրեմն եկեք օգնենք նրանց, եկեք փոխենք մեր սիրտն ու միտքը, եկեք մի քիչ էլ սրտով մտածենք։ Շնորհակալ եմ։